Բարև ձեզ։ Եթերում 24-ի հարցազրույցն է։ Ուղիղ տեսակապով միացել ենք Արցախ։ Արցախից մեզ է միացել նախագահի արտաքին հարցերով խորհրդական Դավիթ Բաբայանը։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Բարև ձեզ։ Պարոն Բաբայան, պաշտպանության ներկայացուցիչ Արծուն Հովանիսյանը նախորդին ցույց տվեց քարտեզը, թե որ տարածքներն են մեր թշնամու վերահսկողության ներքո։ Եթե հիշենք նաև կոմանդոսի խոսքը, նա ասում էր, որ թշնամին ուզում է հասնել մինչև Լաչին, բայց մենք դա թույլ չենք տալու։ Ընդհանուր առմամբ ստեղծված իրավիճակը ինչպես է գնահատում և ինչ կարող եք ասել, ինչ ունենք այսօր։ Ես ասեմ հետևյալը, որ ունենք պատերազմական, այսպես, գործողություններ և պատերազմի թեժ ֆազա ունենք, այսինքն ընդհանում են այդ պատերազմական գործողությունները, հատկապես հարավային հատվածներում բավականին կատաղի ձևով։ Եվ թշնամին մեկ վայրկյան անգամ չդադարեցնում իր փորձերը ճեղքել մեր պաշտպանությունը։ Եվ բնական է, որ մենք պետք է հաշվի առնենք բազմաթիվ գործոններ, առաջին հերթին պետք է խնայենք մեր զինծառայողների կյանքերը և հնարավորինս շատ վնաս տանք հակառակորդին։ Եվ այդ իսկ պատճառով իրականացվում են տարբեր այսպես հնարքներ, տարբեր գործողություններ և մարտավարական և ռազմավարական, որպեսզի հասնենք մենք այս նպատակին։ Իհարկե թշնամին որևէ զոհերի հետ, սեփական անգամ զոհերի հետ հաշվի չի նստում, նրանք արդեն ունեն մոտ 10,000 զոհ, բայց չեն կարողանում որևէ ձևով, որովհետև այստեղ նրանք ունեն իրականացնելու և ներքաղաքական և արտաքին քաղաքական, աշխարհակաղաքական մի շարք խնդիրներ։ Ավելին, Ադրբեջանը պաստորեն դարձել է գործիք վաղուց Թուրքիայի համար, մենք ձեզ հետ ենք դրա մասին խոսացել, պաստորեն Ադրբեջանը իր ինքնիշխանության մի պատկանելի մասը վաղուց արդեն հանձնել է Թուրքիային։ Այդ է նաև պատճառը, որ շատ ավելի բարդ է նույն Ադրբեջանի իշխանությունների համար նույնիսկ այսպիսի կորուստների ներքո ուրեմն հարգել զինադատարի ռեժիմ։ Բայց կարծում եմ, որ նաև մեր տղաների սխրագործությունները իսկապես կարելի է փաստել, որ տղաները պարզապես, չգիտեմ, բոլոր գրված և չգրված կանոնները ռազմական արվեստի խախտում են լավ իմաստով, այսինքն այնպիսի սխրագործություններ են կատարում, որը իսկապես պետք է ոսկե տարերով գրվի միջազգային նաև համաշխարհային ռազմական պատմության մեջ։ Իհարկե, Աստված տա ամեն ինչ, այսպես, խաղաղությունը հաստատվի և այլը, մենք դեռ շատ պետք է վերլուծենք և մեր ձեռքբերումները և թերացումները, սա ապագայի խնդիր է։ Այս պահի դրության բանակը և տղաները, հատկապես մեր զինվորները, անում են պարզապես յուրաքանչյուր վայրկյան սխրագործություն և վերլուծություն են կատարում, սա փաստ է։ Եվ հուսով եմ, որ դա գումարած նաև միջազգային հանրության արդեն իսկ այսպես ակտիվ ջանքերի առաջին հերթին Ռուսաստանի դաշնության, և դա փաստ է, և դա այսպես նույնիսկ անզեն աչքով է երևում, նրանց կողմից, Ռուսաստանի դաշնության կողմից առաջին հերթին կրկնում են այսպես իրականացող քայլերը, պետք է որ տան արդեն մոտ ապագայում իրենց արդյունքները։ Տեսնենք, մենք կանգնած ենք մինչև վերջ, մենք կորցնելու բան չունենք, որովհետև եթե մենք կորցնենք Արցախը, չլինի նաև Հայաստանը, հատկապես վերջի էջը մեր պատմությունը մենք պետք է թերթենք, և իսկ դա մենք թույլ չենք տալու որևէ ձևով։ Եթե նույնիսկ տղաները ստիպված հանձնում են այս կամ այն դիրքը, դա չի նշանակում, որ դա թուրքի կամ ադրբեջանցու հաղթանակն է։ Մեր զինվորները պահում են իրենց ինչպես 300 սպարտանցիները, այսինքն նույնիսկ այս վիճակով այնպիսի կորուստ են Աստծո հակառակորդին, որ է դերևս շատ մեծ հարց է, ով է ում հաղթում, այսինքն սա բարձունքով և ինչ-որ դիրքերով չի որոշում, սա գոյի պայքար է, որը մենք պետք է տանենք մինչև վերջը, և տանենք մենք։ Ինչով է բացատրվում, որ ադրբեջանցիները հատկապես հարավային ուղղությամբ են իրենց առաջխաղացման փորձերը փորձում իրականացնել։ Արդյոք այստեղ որոշակի հաջողություններն են նաև պատճառը, որ իրենք թիրախում պահում են հենց այս ուղղությունը և այստեղ են ծանրագույն մարտեր իրականացնում։ Ոչ թե հաջողությունները, ես կասեի աշխարհակարգական նպատակները, որովհետև հարավային թեմը պանթուրքիզմի գաղափարախոսության մարմնավորման կարևոր ուղղություններից մեկը։ Նրանց նպատակն է այնպես անել, որպեսի նախ և առաջ Տիրանան Իրանի վրա ազդեցություն ունեցող որոշ օբյեկտների վրա, մասնավորապես այդ ջրամբարի, Արագզգետի, բացի դրանից փորձել գրավել
սյունած աշխարի որոշակվածներ եւ Նախիջևանի հետ ունենալ ընդհանուր սահմաններ։ Եթե այս ծրագիրը նա իրականացնում է, պաստորեն ստացվում է որ Թուրքիա, Նախիջևան, Ադրբեջան ընդհանուր կապ է, այսինքն պաստորեն այդ պանթյուրքիզմի կամուրջը, որի մասին նա երազում է տասնամյակներ շարունակ, դառնում է իրականություն։ Իհարկե սա վերելու է կատաստրոֆիկ փոփոխությունների աշխարհակրթական բոլոր այդ լանդշաֆտի մեջ եւ տարածաշրջանում եւ հարակից տարածքներում, եւ մենք տեսնում ենք, որ սա է հեռահար նպատակ, այդ է պատճառը, որ տաղո այսքան ահռելի զոհեր եւ զինտեխնիկան եւ մարդկային նա փորձում են ըստ ամենայնի ճեղքել հենց մեր պաշտպանական համակարգը, հենց հարավային ուղղությամբ, որտեղ սա ինձ համար որպես աշխարհակրթական կարևորագույն նպատակ հանդիսանում է առաջնային այսպես նպատակներից մեկը, որովհետև սրանից հետո նրանք բնական է կզարգացնեն իրենց նաև առաջխաղացումը ոչ միայն մեր դեմ, այլ նաև Ռուսաստանի, Իրանի և Չինաստանի նկատմամբ։ Արցախի նախագահը բացման նամակով դիմել էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, խնդրելով մեջբերում եմ գործադրել բոլոր հնարավոր ջանքերը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտում, պատերազմի դադարեցման և քաղաքական գործընթացների վերսկսման ուղղությամբ։ Այս նամակը արդյոք, պարոն Բաբայան, ցույց է տալիս, թե ինչ բարդ իրադրության մեջ է հիմա գտնվում Արցախը։ Ոչ միայն Արցախը, նույն Ռուսաստանի դաշնությունը շատ բարդ իրավիճակում հայտնվել է։ Մենք արդեն մեր ռուս եղբայրներին բազմիցս այսպես տեղեկացել եւ զգուշացել, որ եթե թուրք ադրբեջանական ահաբեկչական այս հանցավոր երամիասնությունը հասնի իրենց նպատակին, կործանի արցախյան պետականությունը, սա կլինի նաեւ մեր Հայաստանի կործանում, կա մինիմում Հայաստանը կվերածվի ոչ թե աշխարհակրթական սուբյեկտի, այլ օբյեկտի, այսինքն որևէ դերակատարություն չի ունենա, պարզապես չի ունենա տարածք կլինի շատ անռուսալի վիճակ, սա պարզ է բոլորի համար։ Դրանից հետո Ռուսաստանը անմիջապես դուրս է մղվել Հարավային Կովկասից, սրա մասին խոսք չկա, այնուհետև սկսվելու է ռուսական, Ռուսաստանի դուրս մղումը Հյուսիսային Կովկասից, Վոլգայի շրջաններից, այդ պարտուրկիզմի և ահաբեկչության փաստորեն հոսանքը դետապանցելու է Կենտրոնական Ասիա, Իրանի հյուսիսային տարածքները կլինեն շատ այսպես բարդ իրավիճակում և հնարավոր է նաև Իրանի մասնակցություն, այնուհետև միջև Չինաստան, Սինձյան, միջև Յակուտիա, պաստորեն մենք մեր ռուս եղբայրներին ասել ենք, որ եթե այստեղ լինի այնպես, ինչպես որ ուզում են այդ հանցագործները և պարտուրկիստները, ապա ձեր հետ վերջի կամ այսպես հաջող ճակատամարտը լինելու է Կուլիկովյան դաշտում, այսինքն Մոսկվայի մատուցում, սա հաստ է, սա բոլորի համար պարզ է, հետևաբար այն ինչ արվում է, արվում է այսպես նաև համայն մարդկության համար, քանի որ այս հանցագործները և ահաբեկիչները նպատակ չունեն կանգնելու այստեղ, նրանք շարունակում են, ինչպես ես նշեցի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, ինչպես նաև Եվրոպայի դեմ, և այս առումով մենք պետք է հասկանանք, մենք ձեզ հետ ենք խոսացել, մի պարզ ճշմարտություն, արդեն ժամանակն է, որպեսզի մենք դրսևորենք մեզ որպես հասու պետականություն, իսկ հասու պետականությունը ունի առաջնահերթություն էր արտաքին քաղաքականության մեջ, արդեն վաղուց ժամանակն է, մենք դասակարգենք մեր արտաքին քաղաքականության ուղղությունները, ըստ իս ես առաջարկում եմ, որ որպեսի մենք տարբեր երկրներ պայմանականորեն բաժանենք մի շարք խմբերի, առաջին խումբը պիտի լինի եղբայրական երկրներ, սա ամենաբարձր կատեգորիան է, ամենակարևոր երկրներն են մեզ համար, որոնց հետ մենք պետք է և պարտավոր ենք եղբայրական հարաբերություն զարգացնենք, անկախ նրանից ով է իշխանության գլուխ, ինչ ուժ է հաղթում ընտրություններում և այլ, այդ երկրների շարքում համար մեկը Ռուսաստանի դաշնությունը, և դա ցույց է տալիս պրակտիկա, որ միայն Ռուսաստանը հնարավորություն ունի գործում մասնակցություն ունենալ մեր տարածաշրջանում քաղաքական և կայունության պահպանմանը, տարբեր այսպես հանգամանքներից ելնելով օբյեկտի և սուբյեկտի, կան երկրներ, որոնք ունեն են հնարավորություն, կան երկրներ, որոնք կարող են միայն հայտարարություններով սահմանափակվել, ինչ որ բարոյական աջակցություն ես ցուցաբերել, հետևաբար առաջին կատեգորիան դա բարեկամական, ավելի շուտ եղբայրական երկրներ, երկրորդը բարեկամական երկրներ կամ ասենք դաշնակիցներ, երրորդը հարևան երկրներ, չորրորդը
ասենք երկրեք ու հետ մեկ պարզապես պետք է ֆորմալ հարաբերություններ պահպանենք այսպես էթիկայից դիվանագիտական էթիկայից ելնելով եւ անթույլատրելի է որպեսզի մենք ֆորմալ այսպես հարաբերություններ պահանջող երկրների հաշվին կամ եղբայրական երկրների հաշվին զարգացնենք մեր հարաբերությունները այդ ֆորմալ այսպես հարաբերությունների պահպանում պահանջող երկրների կամ դաշնակիցների կամ այսպես հարևանների հետ չի կարելի եղբայրական երկրների հետ մենք պետք է միշտ եղբայրական հարաբերություն ունենանք եւ թույլ չի տա որպեսզի մեր եղբայրական հարաբերությունները չէ դեր գաղափարներ զգացմունքային հանկարծ տեղափոխվեն աշխարհակրթական հաշվարկի դիրույթ այն ժամանակ պատմողը լինելու ենք մենք որովհետեւ փոքր երկիրը մենք չպետք է կտրվենք իրականությունից էֆորիայի մեջ մտնենք հիշում եք ինչքան մարդ ինչքան դեմագոգներ ստի հայրենասերներ բղավում էին եւ ասում էին պետք է ռուսական բազան հանեն Գյումրիից իսկ ինչ կլիներ եթե ռուսական բազան այնտեղ չլիներ հիմա Թուրքիան երկրորդ ճակատն է բացել Գյումրի կլիներ հիմա ճիրախավորված օկուպացված Երևանը եւ այլն կարելի է այսպիսի ուրեմն ձևով խաղալ ազգի ճակատագրի հետ ժողովրդի ճակատագրի հետ արդեն ժամանակն է հավաքվենք եւ այս պատերազմը ցույց տվեց շատ բան ցույց տվեց իհարկե մենք դերերով պետք է վերլուծենք Իհարկե պետք է գնահատականներ տանք, բայց սա հիմա երկրորդական։ Հիմա կարևորը այն է, որ նախ եւ առաջ մենք վերականգնում ենք շատ եղբայրական ջերմ հարաբերությունները մեր եղբայրական երկրների հետ, խորացնում ենք այն եւ կանգնեցնում ենք պատերազմական գործողությունները, որովհետեւ սա մարդասիրական աղետ է։ Եվ Արցախի նախագահի ուղերձը, սա ոչ միայն Արցախի նախագահի ուղերձը, սա մեր ժողովրդի համոզված է հայ ժողովրդին նաեւ Արցախի ժողովրդի նաեւ ներքին զգացողները եւ իրականության արտացոլում է։ Հիմա այս բաց նամակը այս պահին կարող է դադարեցնել պատերազմը։ Կարծում եմ, որ այս բաց նամակը իր ուրույն դերակատարությունը կունենա եւ առհասարակ պատմության մեջ։ Այս պահի դրությամբ կոնկրետ այս իրավիճակում եւ պատմության համար արդեն ժամանակն է կրկնում եմ, մենք ձեր փազատվենք այդ դեմագոգիայից։ Եվ հասկանում եք, որովհետև եթե մենք դասակարգում ենք արտաքին քաղաքականություն, սա նախ եւ առաջ ճիշտ է, երկրորդը տոնտեսում է նաեւ բազմաթիվ ռեսուրսներ։ Ինչի մենք պետք է զարգացնենք հարաբերությունները, այն երկրներ փորձենք տեղափոխենք, ասենք ֆորմալ պահանջով հարաբերությունները այդ երկրների հետ, չէ՞ եղբայրական չի ստացվելու։ Նույնը նաեւ ճանաչման գործընթացն է Արցախի հանրապետության։ Կան երկրներ, որտեղ ընդհանրապես չարժի է մտածել Արցախի ճանաչման մասին, որտեղ դա իրական իրատեսական չէ, իսկապես իրատեսական չէ, բայց դրա համար պետք է դասակարգենք, դրա համար պետք է համապատասխան ռազմավարություն եւ մարտավարություն մշակենք։ Հիմա ժամանակն է, ժամանակն է, եւ այս պատերազմը ինչքան էլ դաժան, ինչքան էլ ծանր չլինի, բայց եթե մենք կարողանանք համապատասխան դասեր քաղել դրանից, հավատացնում եմ ձեզ, ավելի ուժեղ եք լինելու եւ ավելի պատրաստ եք լինելու դիմակայել հետագա մարտահրավերին, իսկ հետագա մարտահրավերը լինելու է։ Պարոն Բաբայան, հիմա եթե Ադրբեջանը համաձայնի դադարեցնի կրակը եւ որոշի, որ նստում է բանակցությունների սեղանին, այսօր պատերազմի դադարեցումը այս բնագծերով, այս սահմանային իրավիճակով մեզ համար շահեկան է։ Գիտեք, ես ասում եմ հետեւյալը. Շահեկան եւ ոչ շահեկանինները հարաբերական խնդիր է, կախված է բազմաթիվ այսպես հարցերից, պետք է դիտարկենք տարբեր հարցությունները։ Նախ եւ առաջ, առաջին հերթին մեզ համար ամենակարևորը մատաղ սերնդի պահպանումն է, այո, մենք տվենք շատ զորեր, եւ մեզ համար սփոփակ չէ, որ Ադրբեջանը 10,000 զոր է տվել, ուզում է 100,000 զոր, բայց մեզ համար յուրաքանչյուր մեր երիտասարդի կյանքը եւ այդ կյանքի կորուստը ինքնին ողբերգություն է, անդառնալի կորուստ։ Հետևաբար հիմա պետք է դադարեցնենք պատերազմը, որովհետև դա իսկապես բերել է արդեն մարդասիրական հումանիտար աղետ։ Մնացած հարցերը պետք է քննարկենք հետագայում, դասեր քաղենք, համապատասխան քայլեր ձեռնարկենք հետագայում, բայց այս պահի դրությամբ չափազանց կարևոր է, որպեսզի մենք իսկապես հասնենք զինադադարի ռեժիմի վերահաստատման։ Մեկ ճշտող հարց. Արցախի նախագահի նամակը ուղղված Պուտինին արդյոք համաձայնեցված է եղել ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող անդամների հետ։ Գիտեք, ես ասեմ հետևյալը. Սա Արցախ կրկնում եմ, սա Արցախի ժողովրդի, հայ ժողովրդի կարծիքն է հավաքական։
Հայաստանին եւ Արցախահայության։ Համաձայնեցված, ի՞նչ է նշանակում համաձայնեցված, որ սա մեր նախաձեռնությունն է եւ կարծում եմ այն ճիշտ է։ Ամեն տեսակետից։ Եվ ես չեմ ուզում մտնել ինչ որ քննարկել ինչ որ դեմագոգների հետ, հիմա խոսում են եւ այլն, այսպիսի բաներ են ասում մարդիկ, որոնք իմիջիալով նույնիսկ հայրենիքում չեն, այս բանի դուրսը։ Այդ քննադատողների մեծ մասը տակտերում մտած է։ Որ մի հատ կամ տեսնեմ, ինչպեսի իրավիճակում է Արցախը։ Այո, Արցախը կանգնում է, կանգնելու է մինչև վերջ եւ կկրկնում է երեկաուս պարտացիների օրինակը արցախցիների գերազանցելու։ Բայց պետք է նաեւ ամեն ինչ անենք, որպեսզի պահպանենք մեր հայրենիքը։ Իսկ դրա համար պետք է երկու բան՝ պրոֆեսիոնալիզմ եւ հայրենասիրություն։ Եթե այս երկու ոլորտներում մենք տկարանանք, շատ վատ է լինելու։ Եվ կարծում եմ, շատ բաների մասին այս պատերազմը վկայի։ Հետևաբար տվյալ պահին ամենակարևոր դեմագոգիայից, շահարկումներից ձեր ազատվենք, հերիք է, հոգնել ենք արդեն։ Եվ արենք ամեն ինչ, որպեսզի փրկենք մարդկանց կյանքերը։ Դադարեցնենք այս պատերազմը։ Երկու կողմի համար է դա կարևոր, որովհետև անկախ նրանից մայրը մնում է մայր, ուզում է հայ լինի, ուզում է ադրբեջացի, ուզում է ինչ ուզում է լինի։ Եվ մենք պետք է դադարեցնենք եւ այնուհետեւ կսկսենք քննարկել տարբեր այլ հարցեր։ Այս պահի դրությամբ մենք պարզապես իրավունք չունենք անտեսել մեր երիտասարդների կյանքին։ Մնացած հարցերի հետո իմիջիալոց քննադատություն հնչեց, հայկական մամուլում էր հատկապես դրա մասին գրվում, թե Արայիկ Հարությունյանի այս նամակը ցույց է տալիս, որ եղել է մեկ այլ նամակ, որի մասին ավելի վաղ խոսում էր մեր հայկական մամուլի տարբեր հրապարակումներ, նշվում էր, որ իբրև թե Արայիկ Հարությունյանը նամակ է ուղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որ այս գործողությունների դադարեցման համար բանակցությունները վերսկսելու հնարավորություն լինի։ Իհարկե սա պաշտոնապես հերքվեց, բայց հիմա, երբ որ արդեն բաց նամակ է ուղված Ռուսաստանի նախագահին, այս քննադատությունը կրկին կարծես թե վեր է բարձրանում։ Պարոն Բաբայան, այնուամենայնիվ հնարավոր է այդպիսի նամակ իրականում գոյություն ունի։ Ոչ, այդպիսի նամակ գոյություն չունի եւ ցավային ինչն է, որ նույնիսկ այս բաց իրավիճակը մենք ելի ունենք դեմագոգներ եւ ստի հարենասերներ, որոնք շահարկում են ամեն ինչ։ Այդ շահարկումների եւ ստի հարենասերների եւ դեմագոգների պատճառով է նաեւ այս իրավիճակը ստեղծվել։ Երբ որ մենք պետք է փայփայենք մեր հարաբերությունները եղբայրական երկրների հետ, քանի կրկնում են ազնվությունը, այսպես կոչված հարենասերներ հարվածել են մեր եղբայրական հարաբերությունների, քանի հոգ։ Իրենց դրած կրկնում են հայրենասիրի տեղ, ինչի հայրենասիրությունը դա միայն պաղավելն ու ինչ-որ, չգիտեմ, լոզունգներ և կարգախոսներ հայտարարելն է, հայրենասիրությունը կրկնաջան աշխատանք է, հայրենասիրությունը պարկեշտություն է, հայրենասիրությունը ճիշտ ըմբռնումն է, ինչ է կատարվում և համապատասխան քայլերի իրականացում։ Թե այդ գործողները ավելի հայրենասեր են, քան մենք, բայց ո՞ւր են այդ այսպես կոչված հայրենասերները, որտեղ են։ Հասկանում եք, ասինքն այդ նամակը կրկնում է, սա ոչ միայն եւ ոչ այնքան նախագահի ուղերձը, նախագահը ընտրվում է ժողովրդի կողմից, նա պարտավոր է հաշվի առնել իրավիճակը եւ տեսնել ինչ ձեւով կարելի է ուրեմն անել այն, ինչ պետք է անել ժողովրդի եւ պետության շահերի համար։ Եվ ունենք այն, ինչ ունենք, պետք է այս պայմանությամբ ամեն ինչ անենք, որպեսզի իսկապես հնարավորինս շուտ դադարեցնի այս պատերազմը, անկախ ամեն ինչից։ Դա չի նշանակում, որ մենք վախենում ենք, մենք այսպես ջարդված ենք, ոչ, մենք կանգնելու ենք մինչև վերջ, անկախ նրանից, ինչպիսի վերջ ենք ունենալու։ Բայց ես ավելի քան ամուսնացել եմ, որ մենք պետք է հաղթենք ցանկացած ձևով, ասինքն քրկենք Արցախ։ Ես չեմ ուզում կենացներ ասեմ, գիտեք, ինչ-որ անպատորգոր հայտարություններ անել, ես ասում եմ պարզապես այն, ինչ կա, մենք կանգնում ենք միջև։ Բայց դա չի նշանակում, որ եթե հնարավորություն չկա խաղաղություն և կարևորություն հաստատել, մենք չպետք է օգտագործենք այդ հնարավորությունը։ Եվ արդեն ասում եմ, դեմագոգիայից պիտի հրաժարվենք, այն բոլոր մարդիկ, հատկապես եթե նրա հանկարծ հայտնվում է պետական նամակ, ովքեր հարվածում են
իրենց քաղաքականությամբ, ընդհանրապես իրենց պահվածքով, մեր եղբայրական հարաբերություններին, նա չպետք է աշխատի։ Որովհետև այս գոյի պայքարը դա ցույց է տվել։ Թող իրենք ունենան իրենց կարծիքը, բայց պետական կարծիքը, պետության, պետք է լինի միասնական, այո, Ռուսաստանի դաշնությունը մեր համար եղբայրական երկիր է։ Եվ այն, ով այդ եղբայրական հարաբերությունները հարվածի, ազգի թշնամի է, ուրիշ ոչ մի բան։ Ամփոփենք զրույցը, պարոն Բաբայան վարչապետի վերջին ուղերձից պարզ դարձավ, որ բանակցային որևէ ելք ճանապարհ չի մնացել և մենք գնալու ենք այնքան ժամանակ, քանի դեռ մեզ համար բանակցությունները չեն սկսվելու այնպիսի դրվագից, այնպիսի հատվածից, որը նաև մեզ համար ընդունելի կլինի։ Բայց մենք տեսնում ենք միևնույն ժամանակ մեր արտաքին գործերի նախարարը հանդիպում է Սերգեյ Լավրովի հետ, նաև Ադրբեջանի արտգործնախարարը։ Հետո մեր արտգործնախարարը գնում է Միացյալ Նահանգներ, հանդիպում է ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոյի հետ, նույնը նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը։ Եթե մենք նշում ենք, որ չունենք բանակցություններ, չկա բանակցության հնարավորություն, ապա ինչ է քննարկվում այս խոսակցությունների ընթացքում։ Ես այսպես կբնութագրեմ. բանակցություններ եւ դիվանագիտական ուղղությունը հասկանալի է, որ սա կարգավորման առնչում։ Այս պայմանությամբ ամենակարևորը դա խաղաղության վերահաստատումը, պատերազմական գործողության դադարեցումը։ Սա երկու տարբեր այսպես ուղղություններ է։ Եվ անկախ նրանից կա դիվանագիտական այսպես հնարավորություն, եթե պատերազմը ինչ դիվանագիտական կարգավորման մասին է խոսքը, պետք է կանգնեցվի պատերազմը եւ դե սկսվի այդ դիվանագիտական գործընթացը։ Բայց մենք պետք է նաեւ իհարկե օգտագործենք ցանկացած հնարավորություն։ Մայք Պոմպեոյի հետ հանդիպումը կարծում եմ կարևոր է, ինչ է իմաստով։ Հիշում եք, մենք առանձնացել ենք նաեւ այս խնդրին, բազմաթիվ հարցականներ են ծագում ընդհանրապես այս պատերազմը։ Եթե Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ, Ամերիկան Միացյալ Նահանգները լինելով ՆԱՏՕ-ի այսպես կորիզը, չէ՞, ավակ գործընկերը, Թուրքիան երբ որ մտնում է այստեղ պատերազմ, տեղեկացրել է ԱՄՆ-ին, թե չէ, տեղեկացրել է ՆԱՏՕ-ին, թե չէ, հարցական, եթե տեղեկացրել է, ստացել է համապատասխան հավանություն, թե չի ստացել, եթե ստացել է, սա մի հարց, եթե չի ստացել, Եվ չի տեղեկացրել, սա արդեն այն հարց, այսինքն ինչ, Թուրքիան կարող է այսպես որևէ ձևով հաշվի չառնել ԱՄՆ-ի կարծիքը, անհարգալից վերաբերում ցուցաբերել ԱՄՆ-ի նկատմամբ և ՆԱՏՕ-ի նկատմամբ։ Եթե այդպես է, այսպիսի պահվածքը աշխարհակարգականության մեջ առաջացնում է համապատասխան այսպես արձանցյալ զարգացումը։ Դրա համար շատ կարևոր է նաև այդ հանդիպումը այն տեսակետից, որ ԱՄՆ-ը նաև որպես ԵԱԿ-ի երկրաբանական երկիր, դի վերջում պետք է նույնը Թուրքիայի հետ, չէ՞, երկխոսություն հաստատի։ Հիմա Թուրքիայի նախագահ, Ֆրանսիայի նախագահ Մակրոնին հոգեկան հիվանդ է համարում։ Եվ ո՞նց կարող է այդպես բան լինի։ Հասկանում եք, այսինքն հարցեր կա, բազմաթիվ հարցեր կա, որ մենք պետք է, ուրեմն, ոնց մենք պետք է պատասխան տանք, չէ՞, և դրա համար այդ հարցերը շատ կարևոր են, բայց բնական է պետք է զուգահեռ այդ ամենը իրականացնի։ Այս պայմանությամբ ԱՄՆ-ն ունի հնարավորություն Թուրքիայի վրա ազդելու, պետք է դա օգտագործի։ Բայց երբեք հանկարծ կրկնում են, չի հակադրենք, ԱՄՆ-ը Ռուսաստան կապել։ Եվ սա շատ կարևոր, որպեսզի մենք ունենանք իսկապես հասուն պետության և քաղաքակրթության վայր արտաքին քաղաքական։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ։ Զրուցակիցս Արցախի նախագահի արտաքին հարցերով խորհրդական Դավիթ Բաբայանն էր։